Բարևձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր մեր ուշադրության կենտրոնում է հայտնվել մի շատ կարևոր թեմա՝ խոսքը Հայաստանի իշխանությունների կողմից վարվող ակտիվ պրոթուրքական քաղաքականության մասին է, մեդիա քաղաքականության մասին է, որը վերջին շրջանում հատկապես կտրուկ ակտիվացել է։ Ես այսօր կխոսեմ կոնկրետ մի գործչի մասին եւ իր վերջին օրերի գործունեության մասին, եւ այդպես կփորձենք հասկանալ, թե իշխանությունները ինչ նպատակներ են հետապնդում եւ նաեւ հասկանանք, թե որոնք են իրենց թիրախները։ Ուրեմն խոսքը հայտնի իր մասնակցությամբ հայտնի պորնոտեսանյութի հերոս Ռոման Բաղդասարյանի մասին է, որը բլոգերը ներկայանում վերջին 2-3 տարիների ընթացքում։ Իհարկե հիմա մեր հետևորդների շատերը կարող են ասել, ով է նա, որպեսի իրեն առադառնալու վրա ժամանակ ծախսենք, բայց իրականությունը այն է, որ այսօր տասնյակ հազարավոր քաղաքացիներ Հայաստանում հետևում են իր ելույթներին ցավոք սրտի, իրեն ակտիվորեն լուսաբանում են ադրբեջանական լրատվամիջոցները, այդ թվում ադրբեջանական առաջատար հեռուստաընկերությունները, այսինքն այս գործիքը, որը իշխանությունների կողմից օգտագործվում, բավական էֆեկտիվ օգտագործվում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Այս մարդ իր Facebook-յան վերջին ու եթերներից մեկի ընթացքում հայտարարել է, որ հայ ժողովրդի ցեղասպանությունը կազմակերպել է հայ-ղափոխական դաշնակցությունը եւ որ նրանք են թուրքերին ստիպել այդ գործողությունները անել, նրանք են ինչ որտեղ նաեւ կազմակերպիչը։ Սա իհարկե ադեկվատ մարդու համար շոկային հայտարարություն է, բայց հետաքրքիր է, որ այն ակտիվորեն տարածվում է այս մարդուն հավատացող Հայաստանի քաղաքացիների շրջանում եւ ըստ էության նրանք նաեւ կիսում են իր կարծիքը։ Ես խնդրեմ այս պահին լսենք, թե ինչ է ասում նա, եւ շարունակենք մեր քննարկումը։ Итак, да дашнаки это устроили, резню армян. А теперь дашнаки ненавидят Пашиняна. Люди, которые, партия, которая убила 1,5 миллиона армян, теперь критикуют Пашиняна. Я говорю, дашнаки сделали так, что был геноцид армян. Потому что армяне вот так жили в Турции. Дашнаки обманули армян, и 1,5 миллиона армян мы потеряли. Именно из-за провокации дашнаков. Ինչպես լսեցիք, մարդը Թուրքիայի մեղավորությունը չի տեսնում ցեղասպանության մեջ, այլ ավելի շատ տեսնում է դաշնակցության եւ համարում է, որ 1.5 միլիոն հայերին սպանել են հենց դաշնակցականները։ Այս մարդուն, ինչպես արդեն սկզբում նշեցի, կարելի է իհարկե չանադառնալ, եթե հաշվի չառնենք իր սերտ կապերը իշխանությունների հետ եւ ջերմ հարաբերությունները իշխանության ամենավերին էշելոնի ներկայացուցիչների հետ։ Ես հիշեցնեմ, որ հունիսի 20-ի ընտրությունների ձայների վերահաշվարկից հետո տարածվեց մի հայտնի լուսանկար քաղաքացական պայմանագիր կուսակցության կենտրոնական շտաբից, որում երևում էր, որ այդ հավաքին ներկայ է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, այդտեղ եղել Նիկոլ Փաշինյան եւ այդտեղ եղել նաեւ այս անձնավորությունը, որը նման հայտարարություններ անում։ Ինչու եմ ես սա հիշատակում, որպեսզի հասկանանք, թե ինչպիսի վստահության է արժանացել նա իշխող թիմի կողմից եւ ինչպիսի հասանելիություն ունի նա։ Դուք գիտեք, որ հատկապես ընտրություններից առաջ եւ հիմա Նիկոլ Փաշինյանը տասնապատիկ ուժեղացրել էր իր եւ ուժեղացրել է հիմա, շարունակում է ուժեղացնել իր անվտանգությունը, եւ պատահական որևէ մեկը չէր կարող հայտնվել մի վայրում, որտեղ լինելու էր Նիկոլ Փաշինյանը, որտեղ ժամեր շարունակ եղել է Նիկոլ Փաշինյանը, եղել է Արցախի նախագահի պաշտոնը զբաղեցնող Արայիկ Հարությունյանը։ Սա նշանակում է, որ այս մարդու ներկայությունը նշանակում է, որ նա ընդունված է եւ սերտ հարաբերություններ ունի առաջնորդի Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ սա շատ կարեւոր հանգամանք է, որ մենք արձանագրենք հասկանալու համար, թե ում հրահանգով է ենթադրաբար այս քաղաքականությունը իրականացվում եւ ում է ձեռնտու աշխարհին համոզել, որ հայերի ցեղասպանությունը 1915 թվականին, որտեղ է ունեցել Օսմանյան Թուրքիայում, դա ոչ թե թուրքերի ձեռքի գործն էր, այլ հայ-ղափոխական դաշնակցության, ազատագրական, հայկական ազատագրական շարժման առաջնորդների, որոնք ստիպեցին թուրքերին գալ եւ սպանել հայերին, ինչ որ իմաստով նաև հենց իրենք սպանեցին հայերին, դուք այստեղ իր ուղի խոսքից լսեցիք, որ ինքը ուղի դաշնակցությանը մեղադրում է 1.5 միլիոն հայերի սպանության մեջ։ Այս անձը ըստ էության իշխանության խոսափողն է այս սեգմենտում, ստեր տարածող այս անձնավորությունը
սերտ հարաբերություններ ունենալով Նիկոլ Փաշինյանի եւ իշխող թիմի հետ ըստ էության իրականացում է պրոթուրքական մեդիա քաղաքականություն։ Հիմա դու գիտեք, որ մամուլում լուրեր են հրապարակվել, որ Փաշինյանն ու իր թիմը մտադրված են մի կողմ դնել հայոց ցեղասպանության հարցը, թուրքերի հետ հարաբերություններ կարգավորել եւ այդ հարաբերությունների խանգարող այս հանգամանքը չպետք է հիշատակվի։ Հիմա իրանք արդեն ավելի լավ լուծում են գտել, ճակերտավոր ասած ավելի լավ, կամ իրենց համար ավելի լավ այդ ցեղասպանության մեջ մեղադրել հենց հայերին։ Եվ սա ընդհանրապես այս մարդու գործունեությունն է, եւ այս մարդու Հայաստանում մնալը, ազատ շրջելը խոսում է այն մասին, թե Հայաստանի հասարակությունը որքան է դեգրադացվել, թե որքան է Հայաստանի հասարակությունը կորցրել իր արժեքները, որոնք գուցե չեն էլ եղել վերջին առնվազն 20-30 տարիների ընթացքում։ Դուք պատկերացրեք, մարդը ապրելով Հայաստանում, ազատ շրջելով Հայաստանում, հայտարարում է, որ հայերի ցեղասպանությունը իրականացրել են հենց հայերը, որ թուրքերը դրա մեջ մեղավորություն չունեն, որ այ եթե հայերը իրենց խելոք պահեին, թուրքերը իրենց չէին սպանի։ Սա խոսում է հենց նրա մասին, որ Հայաստանում այլևս չկան տաբուավորված թեմաներ, Հայաստանում չկան թեմաներ, որոնց մասին չի կարելի խոսել այս կամ այն կերպ։ Ընդհանրապես աշխարհում կան, աշխարհի բոլոր երկրներում գրեթե կան այդպիսի թեմաներ, օրինակ Միացյալ Նահանգներում դուք չեք կարող սևամորթ քաղաքացիների մասին խոսելիս օգտագործել որոշակի բարեր, արտահայտություններ կամ դրանց թիրախավորել։ Ռուսաստանի Դաշնությունում դուք չեք կարող, ասենք, Հիտլերին արդարացնող հայտարարություններ անել, իրավաբանների ուշադրության կենտրոնում կհայտնվեք։ Եվրոպայում, Եվրոպայի շատ երկրներում դուք չեք կարող համասեռամոլների մասին ինչ-որ հայտարարություններ անել, թեկուզ ճշմարտությանը մոտ դա կորակվի որպես խտրականություն։ Եվ բոլոր երկրներում կան այդպիսի թեմաներ, որ այդ ազգի, այդ հանրության համար դրանք տաբու թեմաներ են, կան վերջնական ճշմարտություն իրենց կողմից ընդունված, և դա քննարկման ենթակա չէ։ Հետաքրքիր է, որ Հայաստանի առնվազն նախկին իշխանությունները ամեն կերպ ջանք և եռանդ չեն խնայում, որ աշխարհի տարբեր երկրներ քրեականացնեն հայոց ցեղասպանությունը ժխտելը, և որոշ երկրների դեպքում կարծեմ թե հաջողվեց, և որոշ թուրք գործիչներ նաև այդ երկրներում հայոց ցեղասպանությունը ժխտող հայտարարությունների համար հայտնվեցին դատարաններում, և նաև որոշումներ եղան, դատական որոշումներ եղան այդ մարդկանց պատժելու։ Փաստորեն Հայաստանը, որը աշխարհին համոզում էր քրեականացնել հայոց ցեղասպանության ժխտումը, հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք դարձել է առաջին պետությունը, որը ժխտում է հայոց ցեղասպանությունը։ Ավելին, այդ ցեղասպանության կազմակերպման մեջ մեղադրում է հայերին, մեղադրում է այն հայերին, որոնք պայքարում էին Օսմանյան Թուրքիայի դեմ։ Ահա այս սա է իրավիճակը, ըստ էության սա խոսում է նրա մասին, թե ինչ առաջնահերթություն ունեն իշխանությունները, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանին այդքան մոտ կանգնած մարդն է խոսում, ըստ էության նրա թիմակիցն է խոսում դրա մասին, սա խոսում է նրա մասին, որ ահա սա իշխանության առաջնահերթությունն է, իշխանությունները փորձում են հանրությանը համոզել, այն զանգվածին, որ իրենց ձայնը տվել, որ գիտեք, թուրքերի հետ բարեկամություն անելը վատ չէ, որտեւ իրենք ցեղասպանություն չեն արել, ցեղասպանություն արել են դաշնակցականները, որոնք հիմա էլ ընդդիմության դաշտում են, և եկեք ընդհանրապես իրենց ատենք ցեղասպանության մեր բոլոր դժբախտությունների համար, և ոչ թե թուրքերին։ Սա նաև խոսում է նրա մասին, որ ըստ էության Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման անվան տակ ինչ-որ պրոցես է նախապատրաստվում, այս հանրության հենց դրամարեն պատրաստում։ Ինչպես արդեն իմ խոսքում նշեցի, սա նաև խոսում է նրա մասին, որ ըստ էության մեր հանրությունը այլևս չունի որևէ տաբուավորված արժեք, որին չի կարելի քննադատել, որի մասին չի կարելի ունենալ պրոթուրքական կամ որպես թուրքական կարծիք, գոնե դրա մասին չի կարելի ունենալ Հայաստանում։ Հայաստանում ըստ էության վերջին թեման, որը ցեղասպանությունն է, ցեղասպանության մասին էլ կարելի է խոսել այնպես, ինչպես կխոսեն թուրքերը, և ինչպես խոսում են թուրքերը։
Բայց այս գործիչը միայն ցեղասպանության հարցով չէ, որ օգտագործվում է հայ հանրության դեմ, վերջերս նա մեկ այլ հայտարարություն արեց, արդեն ուղված բանակին, զինվորականությանը, բարձրաստիճան զինվորականներին, եւ ընդհանրապես Արցախին, Արցախն էր հայտնվում այդ իր հայտարարության թիրախում, խոսքը զինվորների սպանության մասին էր, հիմա նորից այս իշխանությունները հասկանալով, որ ի վերջո հանրությունը թմբիրից դուրս է գալիս, պետք է պատասխան տալ, թե այդ հազարավոր զինվորներ ինչու են զոհվել, հանուն ինչի, եթե ինքը Արցախը պետք է հանձներ։ Իրենք կարծեք թե լուծումը գտել են, հա, այսպիսի սատիկ հարոզիչների միջոցով հանրության են զանգվածը, որը որևէ քննադատական մտածողություն չունի, որը պատրաստ է ամեն ինչում մեղադրել զինվորականներին, նախկիններին, չգիտեմ, այլ մոլորակայիններին, միայն թե ոչ Նիկոլ Փաշինյան, այդ հանրության համար հատուկ կուտ են պատրաստել, հայտարարելով, թե զինվորներին սպանել են հենց արցախցի գեներալները։ Ես կընտրեմ այդ հատվածն են լսել, որպեսի ավելի ընկալի լինի, թե այս մարդը ինչեր է հայտարարում։ Я говорю, что 40% армянских парней убила армия обороны Арцаха. Убили арцахские офицеры, убили арцахские генералы, дали приказ убивать армянских солдат. Ինչպես արդեն նշեցի, ըստ էության, այս հայտարարությամբ էլ թիրախում է հայտնվում Արցախը, ամբողջ զինվորականությունը, և նաև նորից իշխանությունների կողմից այս մարդու ձեռքով թուրքերի երեսն է լվացվում, պարզվում է թուրքերը ոչ թե թուրքերն են սպանել հայ զինվորներին, այլ շատերին սպանել են արցախցի զինվորականները, գեներալները, միայն թե որ այս իշխանությունները վատ լույսի ներքո ներկայանան։ Իհարկե ես երբեք չեմ կասկածել սրբություններ չունեցող այս իշխանության վրա, և երբեք չեմ կասկածել, որ իրենք պատրաստ են ամենավերջին սրիկայությանը, բայց այս մասշտաբի, այս խորության սրիկայության, իհարկե ինձ համար անգամ սրանց մասին պատկերացնելն էր դժվար, ըստ էության իրենք անցել են բոլոր սահմանները, և անցել են բոլոր հնարավոր կարմիր գծերը, և սա շատ վատ տեղ է տանելու, որովհետև չի կարող այս ամենը նստվածք չթողնել, եթե հանրությունը չունի դիմադրողականություն, ապա շատ կարճ ժամանակ հետո մենք կտեսնենք, որ այն զանգվածը, որը հավատում է Նիկոլ Փաշինյանին և իր այս պորնո աստղին, կարճ ժամանակ հետո կսկսի թուրքերից ավելի շատ ատել դաշնակությանը, որը իրենց համոզմամբ պետք է որ կազմակերպած լինի ցեղասպանությունը և միլիոն ու կես հայերի սպանած լինի։ Եվ կարծում եմ այստեղ անելիք ունեն հանրության բոլոր շերտերը, ի վերջո հանրությունը, եթե իշխանությունը չի գնում այդ ճանապարով տաբուներ պահելու, ապա հանրությունը ստիպված պետք է լինի պահել տաբուներ, կամ ստիպել այս մարդկանց պահել տաբուներ, որոնք եղել են մեզ համար տաբու, այդ թեմաները եղել են տաբու, և այդ թեմաների շուրջ եղել են ընդհանուր ճշմարտություններ, որոնք մենք ընդունել ենք, և այո, այդ ճշմարտությունը մենք պետք է համոզենք, որպեսզի աշխարհը ընդունել, և ոչ թե հիմա մենք հակառակը անենք իշխանությունների ձեռքով, ըստ էության աշխարհին համոզելով, որ այն, ինչ մենք ձեզ 30, 40, 50, 60 տարի համոզում ենք, դա սուտ էր, ճշմարտությունը այն է, որ թուրքերը մեզ չեն ցեղասպանել, այլ մեզ ցեղասպանել են դաշնակցության ղեկավարները։ Սրանում հասարակությունը իհարկե անելիք ունի, ես չգիտեմ ինչ ճանապարհներ, ես տարբեր օրինակներ գիտեմ, որ օրինակ այսպիսի մարդկանց, երբ փողոցում հանդիպում էին, պարտադիր թքում էին նրանց երեսին, տարբեր հասարակություններում, Ռուսաստանում է այդպիսի դեպքեր եղել, Միացյալ Նահանգներում էլ էին եղել հանրային պարսավանքին արժանացած գործիչներ, որոնք այդպես հանրության վերաբերմունքին էին արժանում, ես չգիտեմ Հայաստանում ինչ պետք է անել, ես չգիտեմ Հայաստանի հանրության համար որն է ընդունելի պարսավանքը, հանրային պարսավանքը, բայց այն, որ այս մարդու նկատմամբ պետք է հանրային պարսավանք լինի, և այս մարդու հովանավորների նկատմամբ ավելի շուտ հանրային պարսավանք պետք է լինի, դա միանշանակ է, որովհետև հակառակ պարագայում շատ կարճ ժամանակ հետո այլևս անհնար կլինի այս ալիքի դեմ առնել, այլևս անհնար կլինի ընդհանրապես պայքարել բոլոր այն սկզբունքների համար, որոնք պատմականորեն դրված են եղել այս հանրության մեջ, և ի վերջո մենք կվերածվենք, եթե արդեն չենք վերածվել, մի բիոզանգվածի, որին թուրքերը օգտագործելուց հետո կարժանացնեն այն բախտին, ինչին արժանանում են օգտագործվող հանրությունները։ Ստեսություն, լավ մնացեք։